Եթերում Վերթապամաս հաղորդաշարի Կիրակնուրյա թողարկումն է, բարև ձեզ։ Դեկտեմբերի 9-ին ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը ոստիկանության ներքին անվտանգության վարչության պատասխանատուների հետ անցկացրեց աշխատանքային խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվեցին ծառայության գործառույթներն ու բարեփոխումների ընթացքը։ Վլադիմիր Գասպարյանն անդրադարձավ մասնավորապես զանգվածային միջոցառումների ժամանակ ոստիկանության ծառայողների կողմից թույլ տրվող խախտումներին և դրանց կանխարգելման գործում ներքին անվտանգության վարչության դերին։ Մենք հասանք բոլորս միասին շարքայինից մինչև գեներալ, որ մենք կարող ենք ունենալ նման միջոցառում, ինչպեսին հանրաքվենա, և չունենանք ոստիկանության աշխատակցի նկատմամբ ծառայական քննության կամ ուսումնասիրության թեմա։ Սա արտառոց դեպք է։ Եթե մենք ունեցել ենք որոշակի ահազանգեր, որ ոստիկանությունը այսինչ տեղամասում անկարգություն է լինում և ոստիկանությունը չի միջամտել, եղել են 1-2-3 այդպիսի դեպքեր, սակայն մենք քաղաքացիներին բացատրել ենք, որ ընտրատեղամասում տեղի ունեցող բոլոր իրավախախտումների ժամանակ ոստիկանությանը պետք է հրավերի կամ հանձնաժողովի նախագահ կամ քարտուղար կամ հանձնաժողովի անդամներից մեկը, հա, եթե անկարգություն ունենա միայն այդ դեպքում։ Ներքին անվտանգության վարչությունում կատարված ուսումնասիրություններով պարզվել է, որ 2015 թվականի 9 ամիսներին Հանրապետությունում անցկացված 3433 զանգվածային միջոցառումների, այդ թվում 452 հանրահավաքների ու երթերի ընթացքում, ոստիկանության ծառայողներն իրենց վերապահված լիազորությունների շրջանակում ձեռնարկել են հասարակական կարգի պահպանման և անվտանգության ապահովման գործուն միջոցներ։ Միևնույն ժամանակ ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից ձեռնարկված համապատասխան միջոցառումներով, ինչպես և մարդու իրավունքների պաշտպանից ստացված գրությունների, քաղաքացիների դիմումների և հաղորդումների, զանգվածային լրատվության միջոցների հրապարակումների ուսումնասիրության արդյունքում, ի հայտ են եկել ոստիկանության ծառայողների կողմից իրենց գործառութային պարտականությունների ոչ ճիշտ կատարման դեպքեր։ Ոստիկանության պետը կարևորեց վարչության աշխատանքի որակական փոփոխությունները և դրական գնահատեց մասնավորապես ոստիկանություն-հասարակություն հետադարձ կապի ամրապնդումը, ինչի արտահայտությունը նաև ոստիկանության աշխատանքում դեռևս տեղ ունեցող անհանդուրժելի երևույթների հանրային գնահատականն ու ոստիկանության արագարձագանքն են։ Մենք կարողացանք ներքին անվտանգության ծառայությունը բերել որակական փոփոխության։ Եթե ժամանակին ձեր ստորաբաժանումը դիտվում էր որպես պատժիչ օղակ, մենք կարողացանք փոխել իմիջը ծառայության, ներքին անվտանգության և ավելի գլոբալ մոտենալ։ Մենք ծառայական քննության ուսումնասիրության արդյունքների ժամանակ խրախուսում ենք նույնիսկ ձեր ստորաբաժանումը կայացել է որպես արդարության օղակ, որտեղ անարդար որոշումներ չեն կայացվում։ Այդ առումով ես ձեզ շնորհավորում եմ։ Խորհրդակցության ընթացքում նշվեց, որ զանգվածային միջոցառումների ժամանակ ոստիկանության ծառայողների գործողությունների օրինաչափությունը պարզելու նպատակով այս տարվա անցած ամիսներին ոստիկանության շտաբի, ներքին անվտանգության վարչության և Շիրակի մարզային վարչության կողմից իրականացվել է 6 ծառայողական քննություն և փաստական տվյալների 1 ստուգում, որոնց արդյունքներով ոստիկանության 13 ծառայող ենթարկվել են կարգապահական տարբեր դույժերի։ Քաղաքացու սահմանադրական իրավունքները ոտնահարել, ոստիկանության ծառայողի էթիկայի կանոնները խախտելու, ծառայողական պարտականությունները ոչ պատշաճ կատարելու համար 1 ծառայողի պաշտոնն իջեցվել է, 2 ծառայող ստացել են նկատողություն, 10-ը խիստ նկատողություն։ Ծառայողական քննություններից 3-ը կասեցվել են, իսկ 2-ի արդյունքներով ոստիկանության ծառայողների կողմից խախտումների հանգամանքները չեն հիմնավորվել։ Ձեռնարկվում են կազմակերպչական և կանխարգելիչ միջոցառումներ ոստիկանության ծառայողների կողմից նմանատիպ խախտումները բացառելու համար։ Ոստիկանության պետն ընդգծեց, որ ամեն դեպքում խնդիրը նմանատիպ բոլոր դեպքերի պրոֆեսիոնալ ու արդար քննությունն ու առավել ընդգրկուն աշխատանքն է ոստիկանների իրավական ու սոցիալական ապահովման ուղղությամբ։ Ես կարծում եմ, որ ժամանակն է, երևի մյուս տարի մենք, եթե ոչ առաջին կիսամյակին, երկրորդ կիսամյակին երևի արդեն պատրաստ լինենք գնալու դրան, դրա համար համապատասխան նյութեր պետք է ստեղծվի, խոսքը գնում է նրա մասին, որ մենք պետք է մեր ոստիկաններին, եթե ինքներս տեսնում ենք, որ հոգեբանական պրոբլեմներ, խնդիրներ ունի, ներքին անվտանգությունը պետք է ուղեգիր տա, ուղարկի ռեաբիլիտացիոն պրոցես անցնելու համար։ Ես կարծում եմ, որ սա լավ կայլա, միջազգային փորձը կա, աշխարհը ունի դա, աշխարհը անում է դա։
Ամփոփելով խորհրդակցությունը, Վլադիմիր Գասպարյանն անդրադարձավ ոստիկանության ողջ համակարգի բարեփոխումներով արձանագրված արդյունքներին և ընդգծեց գործընթացի շարունակականության անհրաժեշտությունը։ Մենք երկրորդ փուլի առաջին տարին ավարտում ենք կազմակերպված ոստիկանություն ունենալով։ Հենց այսօրվա թեմայով զանգվածային միջոցառումների ժամանակ պատշաճ ծառայություն մատուցելով, իրավաչափ ծառայություն մատուցելով։ Ավարտին խորհրդակցության մասնակիցներին տրվեցին կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ։ Շարունակում ենք թողարկումը։ Դեկտեմբերի 7-ը ծանր էր Արմավիրի քրեական հետախույզների համար։ Մեկ օրում ստացվել էր երկու նույնատիպ ահազանգ, երկուսն էլ դանակահարության վերաբերյալ, և ոստիկանները փորձությունից պատվով դուրս եկան երկու դեպքում էլ։ Արմավիրի մարզի Արմավիր քաղաքն է։ Մեր ստեղծագործական խումբը դեկտեմբերի 8-ին այստեղ էր։ Նախորդ օրը տեղի ոստիկանների բացահայտած դանակարության երկու դեպք լուսաբանելու։ Առաջինի մասին ոստիկանության Արմավիրի բաժնի ծառայողները տեղեկացան բժիշկներից։ Քաղաքի Սայաթնովա փողոցի 8 աշենք մեկնած շտապօգնության խումբը թիվ 34 բնակարանից հիվանդանոց էր տեղափոխել արնականվող տղամարդու, որը ստացել էր կտրաստակած վերքեր։ Դրանք քանակով 4-ն էին, որից 2-ը թափանցում էին կրծքավանդակի ձախ կեսում և վնասել էին թոքը։ Ներկա պահին հիվանդի վիճակը կայուն ծանր է և կյանքին վտանգ չի սպառնում։ Դժոխի վիճակի չէր որևէ բան ասելու, նրան տեղափոխեցին հիվանդանոց, իսկ այդ պահին մեր օպերատիվ խումբը դեպքի վայրում փորձում էր պարզել դեպքի իրական անգամանքները։ Եվ ձեռնարկած միջոցառումներով պարզվեց, որ դանակարությունից առաջ տեղի ունեցել վիճաբանություն, պարզվեց նաև դուժողի հետ վիճաբանող անձի ինքնությունը։ Նկարահանման օրը լրտացած արյան հետքեր տեսանք միայն շքամուտքում։ Քրեական հետախույզների հավաստմամբ դեպքի օրը արյուն էր եղել նաև շենքի բակում, ընդ որում հետքերը տանում էին ուրիշ բակ։ Քանի որ կատարվածից անցել էր օպեներ և կասկածյալը դժվար թե դեպքի վարի չա թե առացած լիներ, մեր ենթադրությունները ճիշտ էին և Վարդան Ղազարյանը դեպքի վայրից մի քանի շենք այն կողմ հայտնաբերվեց և բերման ենթարկվեց ոստիկանության Արմավիրի բաժին։ Արմավիրի բնակիչ 38-ամյա Վարդան Ղազարյանը ձերբակալվեց առողջությանը ծանր վնաս հասցնելու կասկածանքով։ Չհրաժարվեց մեզ պատմել տեղի ունեցածը նախապատմությամբ։ Կինը զանգել ինձ լացելով, ասում է. Վարդան, քո ընկերն աշրջապատն է, ես չեմ ճանաչում, եկել ա, ինձ սիգարետ ա ուզում, իմ երեխեն վախենում ա, հասկացրա, որ ես դուրը չհիշեն, ձեռքը դրում ա դռանը, ես հետ եմ գալի, իմ երեխեն եմ շորից բռնում, քարացած սառում վախենում, ինքը հա առաջ ա գալի, դուրը բռնում ա առաջ ա գալի, ես հետ եկա ու վախից դուրը այդ պահին փակել են բալանյով։ Ես դες չհայնացած եկա, իրամորն է դանակ կա, ես էլ այդ տանակով բանալիցի չէ ուզում ասի ձեռով բանանեմ, չայնացած երեխեքիս լացը որ տեսա։ Հնգատեից խփեցի, էսի փախա, փախավ գնաց հերոր շենք մի հատ մուտք կատե, հելա վերև հետո իջա, ատել եմ խփել։ Արմավիրի բժշկական կենտրոնում փորձեցինք զրուցել նաև դուժողի հետ, խնդրեց հետաձգել, մինչև կազդուրվելը։ Դեպքի արդիվ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվացի հատկանիշներով քրեական գործ է հարուցվել։ Վարդան Ղազարյանը կալանավորված է։ Դանակահարության երկրորդ դեպքի մասին Արմավիրի ոստիկաններին տեղեկացրին Մեծամորի ոստիկանները։ Դեկտեմբերի լույսի 7-ի գիշերը Մեծամորի բժշկական կենտրոն դիմաց 25-ամյա քաղաքացու, որով այնին կտրած ծակած վերք կար, սա բժիշկների ախտորոշումն էր, ինչի կապակցությամբ դուժողը հիվանդանոցում հայտնեց, որ վնասվածքը ստացել է ընկնելու հետևանքով։ Պարզվեց, որ նա իրականում դանակահարվել է։ Պարզվեց նաև կասկածյալի ինքնությունը և միջոցառումներ ձեռնարկվեցին նրան հայտնաբերելու ուղղությամբ։ Միաժամանակ բացատրական աշխատանքներ տարվեցին նրա հարազատների շրջանում, որի արդյունքում էլ Հովհաննես Աֆրիկյանը ներկայացավ ոստիկանության Արմավիրի բաժին և տվեց խոստովանական ցուցմունք։ Կասկածյալը Սարդարապատ գյուղի բնակիչ է, 23 տարեկան։ Նախկինում մի քանի անգամ հայտնվել է ոստիկանների տեսադաշտում։ Այս անգամ ոստիկանությունում հայտնվելու պատճառը հարցին պատասխանեց. Ավայր էր, ախպեր, հայ եզդի, եզդին ապաչուն էր, ամսի վեսն էր, ընտրություն էր, դուսը ցուրտ էր, ախպեր, զանգին կայի, միջև էտել էդ եզդուն ասմինք, ավայ տեղը կայի բրի կայի, ախպեր, բեր իրեկա ծուլա, մորդա ես մարկանց փողը դուր թողեթան, ոչ չկա տես բան։ Ես ինձ զանգել էր հարց լուծով տղերքին, որ կային։ Ընդանք էր խմած եկան, ուզում էին
Հենց անեն, որ էսի ճրվեր էր, ամեն մեկ իր ավտոն սարքեր։ Հետ ձև խոսքը խոսքի սպասով, ես էլ ասիս թե ձեզի թեմա անելու տեղ չէ եղբերել, գնացեք ուրիշ տեղ։ Մեկ, երկու, սիրեք, ոտի սխապեմ, թո թողը ցավերվեն, ոտին չկապավ, վերև կապավ։ Խփելիս իր մատն էլ էր վնասել։ Այս դեպքի արդիվ էլ քրեական գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 112-րդ հոդվացի հատկանիշներով՝ դիտավորության պարոշությանը ծանր վնաս հասցնելու փաստով։ Հովհանես Աֆրիկյանը կալանավորված է։ Քննությունը շարունակվում է։ Դեկտեմբերի 9-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչությունում հաղորդում է ստացվել շորտման և անձի առևանգման վերաբերյալ։ Հաջորդ օրն արդեն հանցագործությունը բացահայտված էր։ Դեկտեմբերի 9-ին ժամը 15:30-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչությունում հաղորդում տվեց մայրաքաղաքի մի բնակիչ։ Ըստ նրա, անցյալ տարվա սեպտեմբերի 5-ից մինչև այս տարվա դեկտեմբերի 5-ը ոմն Կարեն մի խումբ անձանց հետ բռնություն է գործադրել իր նկատմամբ, նաև սպառնացել ընտանիքի անդամներին և ստիպում է վճարել $100,000 կամ տալ դրան համարժեք գույք։ Բնակչի պատմելով, նոյեմբեր ամսվա վերջին զրուցելու պատրվակով նրանք խաբեությամբ իրեն տեղափոխել են Մասիս քաղաքի մոտ ակա գյուղերից մեկում գտնվող ոմն Արսենի ձկնաբուծարան, 6 օր պահել այնտեղ պայման դնելով, որ փողը տալուց հետո միայն ազատ կարցակեն։ Գույքի սեփականության փաստաթղթեր տալուց հետո նա ազատ է արձակվել, բայց դա պահանջացի մի մասն էր և Կարենը ստիպում է տալ մնացածը։ Հանցագործությունը բացահայտելու և մեղավորներին հայտնաբերելու գործողություններին ներգրավեցին նաև ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր և փորձագրիա գիտական վարչությունների, Արաբկիրի բաժնի և Պարեկապահ գետային ծառայության գնդի աշխատակիցները։ Նույն օրը հաջողվեց պարզել կասկածյալի ինքնությունը Մասիս քաղաքի բնակիչ 1973 թվականին ծնված Կարեն Հովանիսյանն էր։ Նա անմիջապես վերցվեց օպերատիվ տեսադաշտ։ Դեկտեմբերի 10-ը պահանջված գումարը փոխանցելու օրն էր։ Նախնական պայմանավորվածությամբ դուժողից 4,900,000 դրամ վերցնելուց անմիջապես հետո Կարեն Հովանիսյանը ընկերոջ Արտեմ Միքայելյանի հետ բերման ենթարկվեց ոստիկանության Երևան քաղաքի վարչություն։ Խոզարկությամբ Հովանիսյանի գրպանից հայտնաբերվեց և արգրավեց շորթած գումարը, կատարվում է նախաքննություն։ Սահմանամերձ ու սահմանապահ ամենգյուղ մի վահան է թշնամուն դեմ հանդիման։ Ու մի տեսակ խորհրդանշական բան կա, երբ գյուղի պաշտոնական անունն էլ Վահան է։ Ներքին գործերի նախարարության հատուկ գնդի միլիցիոներ Գրիգոր Ճաղարյանը գյուղի առաջին զոհն էր Արցախյան հերոսամարտում, առաջին անմահը Վահան գյուղի հերոսների շարքում։ Բարձունքին թիկնած գյուղ է Վահանը, սահմանապահ գյուղ։ Արցախյան ազատամարտի տարիներին թշնամու գնդակոծություններից չերկնչած Վահանի պես տարածքը պահած գյուղ է։ Ներքին գործերի նախարարության հատուկ գնդի միլիցիոներ Գրիգոր Ճաղարյանի մասին ռեպորտաժ պատրաստելու համար ենք հասել Վահան։ Գրիգոր Ճաղարյանը գյուղի առաջին զոհն էր, նա կյանքի գնով փրկեց մարտական ընկերների կյանքը։ 3 որդի ուներ, կինը 4-րդ երեխային էր սպասում, Գրիգորը դստեր ծնունդը չտեսավ։ Հենց առաջից էլ ասել են, որ մենք 3 երեխա ունենք, կծնվի 4-րդը։ Այդ թողերի մենք բազմաթիվ ընտանիք ենք, ոնց կլինի։ Իսկ ինքան հատ ասում էր, եթե ես չգնամ, նա չգնա, ով է մեր սահմանները պաշտպանելու։ Մենք ենք մեր հողը պահելու, մեր հող ու ջուրը։ Ու առաջ անգամ, որ զենք էին, ստացել են քան ոգևորված էր այդ օրը տուն եկել, որ վերջապես կարան ինչ-որ ձևով իրանց հայրենիքը պահեն։ Պահեցին սահմանը, պահեցին հայրենիքը։ Գնդակոծությունների ժամանակ երբեմն խուճապի էինք մատնվում, բայց մեր գյուղը ում թողնեինք, ասում է Գրիգոր Ճաղարյանի այրին, տիկին Անահիտը։ Եղել է պահ, որ բարձունք ադրբեջանցիները գրավել են, նույնիսկ այդ օր հասական օրին գյուղացիք ոչ մեկ չի լքել։ Ամուր կպել ենք մեր հողին, մեր հող ու ջրին, ու օջախ ենք պահել ադրբեջանցի կլա, մտածելով, որ այսքան հերետակություն ենք հնարավոր չի տեղ գյուղում ապրող լինի, ի զարմանս նրանց գյուղից ոչ մեկ չի բացակայել։
Հետո Տիկին Անահիտը մտովի հասնում է 1990-ի հոկտեմբերի 18-ը, իր կյանքի ամենադաժան օրը։ Ինքը իր մահով փրկեց այդքան տղաների կյանքը, ես դրա համար շատ հպարտ եմ։ Ճիշտ է, ես եմ իմ ուսերին կրել այդ ընդհանուր ծանրությունը, բայց ամենայն դեպս հպարտ եմ, որ նման ամուսին եմ ունեցել։ Տագնապը Կրասնոսելսկի ներքին գործերի բաժնում հնչեց վաղ առավոտյան։ Թշնամին մեծ ուժով հարձակվել էր Վերին Ճամբարակ գյուղի վրա և առաջանում էր։ Միլիցիայի հատուկ գնդի տղաներն անմիջապես մեկնում են դիրքեր։ Ծանր անհավասար մարտ է սկսվում։ Թշնամու գնդացիրը կրակ էր տեղում, մերոնց մեջ վիրավորներ կային։ Վիրավորվում է նաև Գրիգոր Ճաղարյանը։ Բայց հերոսի մանն էլ հերոսական էր լինելու։ Սողեսող բարձրանում է դեպի թշնամին և նռնակով լրացնում գնդացիրը։ Գրիգոր Ճաղարյանը զոհվում է մարտական ընկերոջ Յուրա Ազարյանի ձեռքերի վրա։ Նրա վերջին խոսքերը մինչև հիմա էլ պատգամ են Կրասնոսելսկի շրջանի նախկին ու ներկա ոստիկանների համար։ Տղեք, պահեք մեր հայրենիքը, պահեք մեր սահմանը, սա հյուսիսարևելյան դարպասն է Հայաստանի։ Ու այդպես իր ձեռքի վրա մահացել է, զոհվել է։ Իմ ամուսինն ընտրեց մահ իմացյալի ճանապարհը, ասում է Տիկին Անահիտը։ Հպարտ է նրա ապրած կյանքի համար, որ ուղեցույց է ոչ միայն որդիներին, այլև վահանցի երիտասարդներին։ Եղբոր հորդորով ներքին գործերի նախարարության հատուկ գնդին անդամագրվեց նաև Վրույր Ճաղարյանը։ Ես ջահել տղայր էի, լա։ Նո 20-քան տարեկան տղայր, ասում է աղբեր։ Անընդհատ պոստ էին կանում, էլի ասենք պարտադիր ավտոմատներ հրացաններով կանում են պոստ էլի։ Ասում էր, չէ, այնտեղ օրինական բանակ է, օրինական բանակ է, զենք են տալու, ամեն ինչ տալու են, դրանով որ մենք մեր հայրենիքը պաշտպանելու ենք, պետք է գաս։ 1990-ի հոկտեմբերի 18-ին մարտին մասնակցում էր նաև Վրույր Ճաղարյանը, եղբայրը զոհվեց իր աչքի առաջ։ Եղբայրը վիրավորվեց, ու վիրավորը առաջ էր գնացել, որ այդ, նու, ոնց ասեմ, էլ պուլիմոտի դեմը փակի, ու միջև հասա իրան արդեն, ինքը Ազարյան Յուրայի ձեռների մեջ էր էլի արդեն վրճելի մահացավ էլի։ Գրիգոր Ճաղարյանի մեծ սերը հայրենիքն էր, հայրենի Վահան գյուղը, և կյանքն էլ նվիրում եղավ հայրենիքին։ Վահան գյուղի վրա իշխող այս բարձունքից հսկում է, որ երկրի հյուսիսարևելյան դարպասը ամուր պահելու իր պատգամը չմոռանան ոստիկանությունում ծառայող Արամ և Գոր որդիները, համագյուղացիները, մարտական ընկերները, իսկ նրանք հավատարիմ են պատգամին։ Մենք միանշանակ, մենք երեք եղբայր ենք, երեքս էլ այսօր պատրաստ ենք, հարկ եղած դեպքում մենք նույնը կանենք այն, ինչ արել է մեր հայրը ժամանակին։ Վահանը հպարտ գյուղ է, այստեղ հարգել գիտեն իրենց հերոսների հիշատակը, այստեղ հողը պահում է պատերազմի հիշողությունը։ Վահանցիները գիտեն, որ սահմանն անարիք է նաև իրենցով, որ հայրենիքը սկսում է նաև իրենց գյուղից, հերոսամարտի վկա բարձրունքներից։ Մեր հաղորդումը մոտենում է ավարտին։ Դուք կարող եք դիտել ևս մեկ տեսանյութ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Կհանդիպենք հաջորդ կիրակի։ Ցտեսություն։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության անչափահասների իրավունքների պաշտպանության և ընտանեկան բռնության դեմ պայքարի վարչության նախաձեռնությամբ լսողության խանգարումներ ունեցող երեխաների հատուկ դպրոցում հոկտեմբերի 5-ին սկսված 10 ընթացներն ամփոփվեցին դեկտեմբերի 10-ին։ Ոստիկանները նախ յուրատեսակ քննություն հանձնեցին ժեստերի լեզվի իմացությունից։ Զի, քոյ, արքայություն, եւ շնորհություն, եւ հար Հավիտյանս, ամեն։ Մանկավար Զուբեյդա Մելիքյանը գոհ է, ոստիկանները սիրով են մասնակցել պարապմունքներին և լավ են յուրացրել ժեստերի լեզուն։ Երեխաները նաև հաճելի անակնկալ էին պատրաստել, երկ բեմականացում դրանց մասնակից դարձնելով ոստիկաններին։ Խոսող ձեռքերի այս աշխարհում ամեն ինչ ուզիչ է, տպավորիչ։ Ոստիկանին բարեկամների միտքը այս երեխաների համար հենց այնպես չէ, և նրանք իրենց բարեկամներին սրտանց մաղթում են բարի ծառայություն։ Հատուկ դպրոցի տնորեն Աշոտ Ավետիսյանը բարձր գնահատեց ոստիկանության նախաձեռնությունը, որն արդեն ավանդույթ է դարձել։ Վերջում ոստիկաններն ու երեխաները երկ ձոնեցին քաղաքամայր Երևանին։ Yeah.
զարկել հանուն արդարության, հանուն խաղաղության։ Միտքը սուր խոսկամուր և հուր է աչկերում խավարնայրող, լուսավորող մի շող։ Այսպիսին և էլ ավելին պիտի լինի մեր ոստիկանը հայ, մեր անդորն ու մեր ամեն օրն է ձերքերում քո, դու եղիր վստահ։ Ոստիկան իրական, մեր կյանքի պահապան, սիրտը քո մեր սրտին մոտ, օրենքի մեր պաշտպան, ոչ գիշեր, ոչ առավոտ, ոստիկան իրական, մեր կյանքի պահապան, սիրտը քո մեր սրտին մոտ, ոստիկան իսկական, օրենքի մեր պաշտպան, ոչ գիշեր, ոչ առավոտ, կամքնում շեղ Ne arşek hırıştakner yerkri vera kaylok Artun yev mesas koh Hiç nasniv parku pativ Amen orya erosnerin khisakh Vor kachen u anvakh Ais pisin yerel avelin Piti lini mer hostikane Սրտին մոտ, ոստիկան իսկական, օրենքի մեր պաշտպան, ոչ գիշեր, ոչ առավոտ, ոստիկան իրական, մեր կյանքի պահապան, սիրտը քո մեր սրտին մոտ, ոստիկան իսկական, օրենքի մեր պաշտպան, ոչ գիշեր, ոչ առավոտ, Սրտին մոտ, ոստիկան իսկական, օրենքի մեր պաշտպան, ոչ գիշեր, ոչ առավոտ, ոստիկան իսկական, օրենքի մեր պաշտպան, ոչ գիշեր, ոչ առավոտ, ոչ գիշեր, ոչ առավոտ։ Հաղորդման գործընկերն է Էլիպս ընկերությունը։ Էլիպս, 20 տարուց ավելի անվտանգության համակարգերի ոլորտի առաջատարը Հայաստանում։